Խոնարհվում եմ, խոնարհվում եմ, խոնարհվում եմ բոլոր մեր հերոսների շիրիմների առաջ։ Ինչու 27-ը հիշատակի օր դարձին։ Կարող էին օրինակ նոյեմբերի 9 դարձնել, վախեցան ասոցիացիա ստեղծ իրենց այդ պատմության մեջ։ Դե 27-ը նաև ընտրվեց գուցե այս փառավոր նշանակությունը կամ դերը նսեմացնելու համար։ Այսպես իմ կարծիքով օտարածին իշխանությունից այլ բան սպասելի չէր։ Իրականում 27-ը հունվարի նշանակեցին, այսպես ընդունեցին որպես խոնարհումի օր, որպեսզի իմ կարծիքով ստվերեն սեպտեմբերի 27-ը։ Իրականում, եթե այսպես նայենք, սեպտեմբերի 27-ը պետք է համարվեր հիշատակի խոնարհումի օր, որովհետև հենց սեպտեմբերի 27-ից սկսվեց մեր հայրենիքի հանձնումը, սկիզբ դրվեց մեր հայրենիքի հանձնման։ Ուղղակի ասում են, հիմնավորում են իշխանության ներկայացուցիչները, որ այդ օրն են ընտրել բոլոր պատերազմների հերոսների հիշատակը հարգելու համար։ Ես հասկանում եմ, բայց կարելի էր ավելի ուրիշ օր ընտրել, որ չհամընկներ այլ պետության ինչ որ ցեղասպանության օրվա հետ, կարելի էր եւ ուրիշ ավելի նեյտրալ օր ընտրել, բայց իմ կարծիքով 27 սեպտեմբերի ամենահարմար օրն էր, որովհետեւ հենց սեպտեմբերի 27-ից սկսվեց հայ ժողովրդի, այսպես ասած, սև օրերը։ Շնորհակալություն։